Հարգելի գործընկերներ, եթե հիշողությունս չի դավաճանում, այս դահլիճում չկա մարդ, որը կողմ է քվեարկել 2018 թվականի պետական բյուջեի նախագծին։ Դեմ են քվեարկել, որքան հիշում եմ, եւ Բարգավաճ Հայաստան որին ժամանակ Ծառուկյան խմբակցություններ, եւ Լուսավոր Հայաստան իմ գործընկերները, եւ վարչապետը, եւ ես, մենք միասին այն ժամանակ մի խմբակցություն ունենք։ Եվ մենք հիմա խոսում ենք, հա, կթանք մի մարդ, որը կողմ է քվեարկել։ Մենք հիմա խոսում ենք 2018 թվականի պետական բյուջեի կատարման մասին։ Սա չափազանց կարևոր արձանագրում է։ Եվ ուրեմն պետական բյուջեի կատարման մասին։ Ընթացիկ տարվա բյուջետային եկամուտները գերակատարվելու են, արդեն իսկ ակնհայտ է, 62 միլիարդ դրամով առնվազն։ 51,000 աշխատատեղ դուրս է բերվել ստվերից։ Հուլիսի 1-ից կբարձրանան զինծառայողների աշխատավարձերը, սեպտեմբերի 1-ից ուսուցիչների։ 410 բնակարան սեփականության իրավունքով անհատույց տրամադրվել է զինծառայողներին և զոհված զինծառայողների ընտանիքներին։ Կուտակային կենսաթոշակի համակարգում 2018 թվականի հուլիսի 1-ից կատարված փոփոխությունների արդյունքում 209,000 մարդու աշխատավարձ բարձրացել է, ևս 200,000 մարդու աշխատավարձ կբարձրանա հարկային օրենսգրքի փոփոխությունից հետո։ 85,000 թոշակառու և նպաստառու անձանց թոշակը և նպաստը բարձրացվել է և հասցվել է պարենային աղքատության գծից, այսինքն իհարկե բավարար չի, բայց առնվազն այս մարդիկ չեն սովելու։ 2018 թվականի հուլիսի 1-ից, իսկ ապա 19 թվականի հունվարի 1-ից բարձրացվել է և բարձրացվելու է առաջնային օղակի ավելի քան 10,000 բուժաշխատողի աշխատավարձ, գրեթե 30%-ով 15,000 բուժաշխատող ներառվել են սոցիալական փաթեթում և կօգտվեն առողջապահության այս բաղադրիչից։ Երեխայի ծննդյան միանվագ նպաստի չափը երկրորդ երեխայի ծնվելու դեպքում եռապատկվել է 50,000-ից դարձվելով 150,000 դրամ։ Մաքրվել է շուրջ 125,000 վարկառուի վարկային պատմությունը, որոնք մինչև 50,000 դրամ ժամկետանց վարկային մնացորդ ունեին և հանդիսանում էին համավարկառու կամ երաշխավոր։ Տարածքային համաչափ զարգացման համար վիճակի բարելավման նպատակով կառավարությունը 2018 թվականին համայնքներում իրականացրել է 152 ծրագիր 3.8 միլիարդ դրամ ընդհանուր ծավալով։ 19-ին մտադիր ենք այս նպատակի համար հատկացնել 10 միլիարդ դրամ։ Սա աննախադեպ ծավալ է և աննախադեպ թիվ։ Մեծ թափ է հաղորդվել դեռևս 2006-ին մեկնարկած Հայաստան-Իրան էլեկտրահաղորդման երրորդ գծի շինարարական աշխատանքներին։ Ես այսպես քաոտիկ ոլորտից ոլորտ ցուցանիշներ եմ ասում։ 18 թվականին 60%-ով գերակատարվել է ճանապարհաշինության պլանը, նորոգվել է 200 կիլոմետր ճանապարհ։ 19 թվականի ընթացքում նախատեսվում է նորոգել շուրջ 300 կիլոմետր ճանապարհ, 350 արդեն, 330 առնվազն, և ցանկը շատ մանրամասն Հակոբ Արշակյանը ներկայացրել է այս ամբիոնից։ Հիմնվել է 17 նախակրթարան Երևանում և մարզերում, շուրջ 425 երեխայի ընդդեմ։ Հասել ենք տեղ, իհարկե չէ, պարզը չէ, բայց շատ հստակ երևում է կառավարության մտադրությունը գնալ այս ուղղությամբ։ Եվ այլն, և այլն։ 2018 թվականին Հայաստան ժամանումների թիվը 15,313-ով գերազանցել է մեկնումների թվին, այսպիսի բան հիշում եք վերջին տասնամյակների պատմության մեջ։ 15,000-ից ավել։ Խոսվում էր այն օրը, երկու օր առաջ, թե երեք, կենտրոնական բանկի նախագահ հենց այս ամբիոնից հայտարարեց այն մասին, թե որքան արտարժույթ է հնարավոր եղել այս վերջին մեկ տարվա ընթացքում Հայաստանի արտարժութային պաշարներ ավելացնել։ Հենց էլ պարզվեց, մինչև այստեղից հասավ կենտրոնական բանկ, ևս 20-ով ավելացավ, 20 միլիոնով։ Խոսվում է ոսկու պաշարների, արդեն ոսկու պաշարների վերականգնման ուղղությամբ ձեռնարկվելի քայլերի մասին։ Սա ինչ է, եթե ոչ
բյուջեի վատ նախագծի փայլուն գերակատարում, փայլուն։ Խոսում ենք կադրային քաղաքականությունից։ Կադրային քաղաքականությունը լավը չի, վարչապետը լավն է, բայց կադրային քաղաքականությունը լավը չի։ Ես առաջարկում եմ, տիկնակ եւ պարոնակ, ավելի կոնկրետ ասել, որովհետեւ այսպես օթի մեջ շատ վատ կադրային քաղաքականության մասին խոսելը մեզ հնարավորություն չի տալիս շտկել այդ վատ քաղաքականությունը։ Եվ ահա խնդրեմ, Տիգրան Խաչատրյան, օրինակ, էկոնոմիկայի նախարար, կարող եք ասել վատ կադրային քաղաքականություն է։ Խնդրում եմ, մենք նայեք այդ մարդու կենսագրությունը եւ ասեք։ Շատ լավ, պարոն Մարուկյան, ասեմ, պրոֆեսիոնալ չի, չէ՞, պարոն Ջանջուղազյանը, հեչ պրոֆեսիոնալ չի, հեչ։ Հեղափոխականներին, այսպես ձեր ասած, անդրադառնամ։ Հակոբ Արշակյան, ոլորտի հետ կապ չունի, ընդհանրապես։ Արայք Հարությունյան, Արսեն Թորոսյան, այս պատահական մարդիկ ո՞նց եկան այս ոլորտները ղեկավարեցին։ Իհարկե վատ կադրային քաղաքականություն է, ոչ մի նախարար չկա, որը 250 արշարժ, Ռուստամ Բադասյան, հələ մարդը չի նշանակվել, արդեն ասում են վատ կադրային քաղաքականություն, մի բառ չի, մի հատ ասուլիս չի տվել վատ կադրային քաղաքականություն, դե կտեսնեք, որ Ռուստամ Բադասյանից լավ արտադրության նախարար չի եղել։ Վատ, շատ վատ կադրային քաղաքականություն, այդ պատգամավորներին չանդրադառնամ, էլի, որտեվ մեկին կասեմ, մեկին չէ, հետո կնեղանան։ Վատ կադրային քաղաքականությունը ոչ մեկ 250 անշարժ գույք չունի իր հաշ բանում։ Իր եւ իր հետ փող կապակցված անձանց սեփականություն չկա։ Կամ 1 բաց հյուսիսային պողոտայում եւ 2 միլիոն դոլար արժողությամբ, որը որտեղից եկավ, չգիտեմ։ Մի տարիա պաշտոնավարում եք, ոչ մեկի տերեխու հաշվին մի քանի 10 միլիոն դոլարն ի՞նչ է, որ չկա։ Այդ 2 տարվա համար էր 18-ը։ Շատ վատ կադրային քաղաքականություն է։ Ներառականության մասին գոնե ստեղ այդ ձեր ցավը տանեմ, մի ասեք էլի։ Հələ մի հատ ստատիստիկան հետաքրիր է, մի օր վերցնենք, նայենք, վերջի 5 տարվա մեջ ընդդիմության այդքան նախագիծ ընդունվել է, օրենք, ինչքան էս քանի հունվարի 14-ից էս կոն 6 ամսվա մեջ։ Ասում եմ, հարցեր չեք տալիս հանձնաժողովներում։ Իմ քայլի պատգամավորները հարցեր չունեն գործադիր ներկայացուցիչներին։ Մեկ-մեկ էս շփոթում եմ սա անդիմադիր ֆրակցիան է, թե կառավարող այնքան հարց են տալիս եւ այնպիսի սուր իրավիճակներում են հայտնվում նախարները եւ գործադիր ներկայացուցիչները այդ պատճառով։ Պարոն Բագրատյան, ախր անձնապես շատ եմ ձեզ հարգում եւ համակրում եւ դա հիշել եք, որ նույն այն ժամանակ էր, երբ որ երկուսս էլ անդիմադիր էինք, չարժեր, պետք չէր այդ բանը։ Շատ լավ։ Բայց հարգանքս եւ համակրանքս բնականաբար չի պակասում։ Այնպես որ լավ, 2 րոպե ա մնացել, այլ տենց շատ մանրամասն չասեմ, հարգելի կառավարություն, ինչ եմ ես տեսնում, տեսնում եմ 2 ուղղություն՝ օպերատիվ լուծումներ վարվող հարցերին եւ ներդրումներ երկարաժամկետ ռազմավարության մեջ, երկարաժամկետ պլանում արդյունքակնկալող ջանքեր։ Ես ձեզ աջակցում եմ եւ խնդրում եմ շարունակեք այս 2 ուղղությունը զուգահեռ անել՝ օպերատիվ վարվող հարցերի լուծումներ եւ երկարաժամկետ պլանավորում, որովհետեւ այս ամենը չանցնելու է, օրվա վերջում մնալու է այդա երկարաժամկետ պլանավորումը եւ տեսլականը, թե մեր երկիրը եւ մեր քաղաքացիները ինչպես պետք է ապրեն, ուր պիտի հասնենք, չգիտեմ, 10-20 տարուց եւ այդ ներդրումներ արեք այդ ուղությամբ։ Եվ 2 բան նաեւ, սա մի տեսանկյունից եւ մյուս տեսանկյունից, լուծեք սոցիալական հարցերը եւ ենթակառուցվածքներն ու ներդրումային միջավայրերը զարգացրեք զուգահեռաբար, այնպես ինչպես մինչեւ հիմա արել եք, ամեն ինչ փայլունակեցեք, շնորհակալություն։